տարի մեկ առաջին դեմք են փոխում ու հելնում փողոցներում դեգերում, անունը դնելով, թե բա Հայաստան ու Արցախ են փրկում։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասին նման համոզմունք ունի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Այս խոսակցությունը մենք ունեցել ենք մի տարի առաջ, երկու տարի առաջ, երեք տարի առաջ, ոչ մի բան, բացի նրանից, որ իրանք են առաջի դերակատարներին տենց հանում են, ասենք Ռոբերտ Քոչարյանն են անում, որ իբր Չերևա, Սերժ Սարգսյանն են անում, որ Չերևա, ասում են դուք մի եկեք, մի երևացեք, որտեղ մարդկանց մոտ Ղարաբաղի, Արցախի դրոշները բերել են, ստեղ դրել են, մի հատ իրանց միտինգների ժամանակ Արցախի դրոշ չեն պահում։ Բագրատ Գալստանյանը հիմա էլ օրենսդիրներից պահանջում է ազգային ժողովի արտահերթ նիստ գումարել ու հրատապ կարգով քննարկել գործող կառավարությանն ու Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու խնդիրը։ Նման հարց մեր օրակարգում չի քննարկվել ու չի քննարկվում։ Դրա համար գետ 1 պատճառ անգամ մենք չունենք։ Ի պատասխան ասում է խորհրդարանի ղեկավարն ու հավելում. Այդ հարցին կարող է պատասխանել միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ընտրությունների միջոցով։ Ընտրությունները 2026 թվականին են։ Այս մարդիկ նույնիսկ իրենց սխալների վրա չեն սովորել, էլի եկել են, ասում են հիմա իշխանությունը, որ դուք ժողովրդից ստացել եք 2021 թվին, տվեք Բալե Գալստանյանին, հրաժարական թող տա կառավարության նոր կառավարություն ձևավորեք, էլի իշխանությունը նոր վարչապետը, մենք մեր վարչապետը ժողովրդի սատարումը ունեցող վարչապետ կա, այսինքն ով 10-20,000 մարդ հավաքի փողոցում, պետք է գա նոր վարչապետի տեխնացու առաջարկի, լուրջ եք ասում։ Բնական է, որ իշխանությունը ունի սխալներ, եւ այդ շարժման մասնակիցների թվում կան քաղաքացիներ, որոնք գուցե եւ որոշ հարցերում դժգոհ են կառավարության քայլերից, շարունակում է Սիմոնյանը, սակայն այդ մարդկանց ռևանշիստներ անվանել նա չի շտապում, այլ շեշտում է, շարժման հիմնական դերակատարները հերթական անգամ այդ զանգվածին եւս մոլորեցնում են։ Ես էլի հարգանքով եմ մոտենում այն մարդկանց, ովքեր գալիս են եւ ինչ որ բանից դժգոհում են, ես հարգանքով եմ մոտենում, կարծիք են, չեն կարող բոլորը նույն կարծիքը ունենան, բայց ներողություն եմ խնդրում, երբ որ արդեն ակնհայտ է դարել, որ դերակատարները կատարյալ նույնն են, կատարյալ, անուն առանուն որևիցե բանով չեն փոխվում, որևիցե բանով չեն տարբերվում, ես սա ռևանշիստ չէ, որ իշխանության կռիվ, աթոռա կռիվ, գալ իրանց հին ունեցվածքը վերականգնելու փորձ եմ դիտարկում և կատեգորիկ եմ դրան վերաբերում։ Ինչ վերաբերում է այն դիտարկմանը, թե ոստիկանությունը ցուցարարների նկատմամբ բիրտ ուժ է կիրառում, ապա ազգային ժողովի նախագահը արձագանքեց. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ներվերի, այն Էվալա իրանց համբերությանը, որ ասենք այդ սադրանքներին իրանք դիմանում են, երբ որ պատգամավորները, հայտարարում են, ասում են, ուզում են գնանք եւ իրենց ասում են, այո, դուք կգնաք, ուղղակի մի քիչ ժողովրդին խնդրեք հետ կանգնի, որ հնարավոր լինի ձեր մուտքը ապահովել, ասում են, դուք մեզ պայմաններ մի դրեք եւ հրավորում են բախումներ, երբ որ Բագրատ Գալստանյանը չլինելով ազգային ժողովի պատգամ, չլինելով Կանադայի քաղաքացի, դե ես ուրեմն գնացի ու վրայա տալիս ոստիկանների վրա։ Հիմա ձեր հույսն ու ապավենը ոստիկանությունն է։ Ոստիկանությունը մեր ժողովուրդը չի, չէ, մեր հույսն ու ապավենը մեր ժողովուրդն է։ Ձյանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։